ցրելի երևանցիներ, ավտոբուսային գծերը հանրային տրանսպորտի բարեփոխումների կարևորագույն մասն են կազմում եւ առանց ավտոբուսային գծերի ավելացման Երևան քաղաքում ահագնացող անհատական ավտոմեքենաների քանակի ավելացումով մենք որևէ դրական լուծումների չենք կարող գալ եւ ընդհանուր առմամբ հանրային տրանսպորտի բարեփոխումների հիմնական նպատակն է առաջին հերթին տալ առաջնահերթություն հանրային տրանսպորտին, տալ առաջնահերթություն այն մարդկանց, ովքեր որ երթևեկում են հանրային տրանսպորտով, քանի որ հանրային տրանսպորտը ինքը իրենով էականորեն բեռնաթափում է Երևանի փողոցները, մասնավորապես մեկ ավտոբուսի մեջ գտնվող մարդկանց քանակը համադրել է 50-60 ավտոմեքենաներում գտնվող մարդկանց քանակի հետ, եւ հետեւապես սա է լինելու այն տրամաբանությունը, որով որ Երևան քաղաք առաջնորդվելու է, այսինքն տալու է առավելություն, տալու է առանձնացված գծեր ավտոբուսներին եւ հանրային տրանսպորտին, որով նաեւ պետք է հաշվի առնենք, որ որոշակի անհարմարություններ է ստեղծելու ավտոմեքենաների համար, եւ այս ճանապարհը այն քաղաքները, որոնք որ այս ճանապարհը սկսել են ճիշտ ժամանակին անցնել, ստացել են իրականում այս բարվոք երթևեկություն մի ինչ որ ժամանակ հետո, բոլոր են քաղաքները, որոնք որ ուշացել են այս ռեֆորմներն իրականացնելու ճանապարհին, այնտեղ այս շատ խայտառակ իրավիճակ երթևեկության հետ կապված, եւ ուզում եմ հատուկ շեշտել, որ սա քմահաճույք չէ, այս ճանապարհին ուղղակի այլընտրանք չկա, որովհետեւ եթե մենք այն տենդենսը, որը որ հիմա ունենք ավտոմեքենաների քանակի ավելացման հետ կապված, չկանխենք, այսինքն չստեղծենք որոշակի հնարավորություններ հավելյալ հանրային տրանսպորտի համար, որոշակի խոչընդոտներ նաև ստեղծելով ավտոմեքենաների համար, մենք ասում ենք, մի օր մեր տնից մեր ավտոմեքենայով դուրս ենք գալու եւ հենց կանգնած մնանք մեր բակի մոտ, որովհետեւ անընդհատ ավտոմեքենաների քանակը ուղղակի կաճի։ Հետևաբար սա միակ ճանապարհ է եւ սա ճիշտ ճանապարհ է։